Նոր ես բարև ձեզ, ես Իշխանն եմ, հիմա աշխատում եմ որպես հայերեն չգիտեմ ոնց անիշում, ավակ մասնագետ, ավակ դիզայներ, թողդես կազմակերպությունում, այսօր ես փորձելու եմ ներկայացնեմ ձեզ իմ պատկերացումները, մի քիչ թեորիայից, թե ընդհանրապես դա ոնց ընդունված դիզայն սիստեման ինչ հայերեն ես ներկայացնում. Եվ կկիսվեմ իմ փորձով, թե ստարտափի պարագայում ինչպես կարելի է այդ դիզայն սիստեման կառուցել, ստեղծել, օգտագործել եւ ամենակարևորը նաեւ հասկանալ, թե ինչի համար է պետք դա ամեն ինչ անել։ Այսօր ոնց ասեցի, կխոսեմ նրանից, թե ինչի է պետք դիզայն սիստեման եւ ոչ միայն ստարտափերը, այլ ընդհանրապես կազմակերպությանը։ Կխոսեմ նրա մասին, թե ինչ է պետք կառուցել դիզայն սիստեման ստանալու համար, ու նաև կներկայացնեմ քայլեր, պրակտիկ քայլեր իմ տեսակետից, որոնցից ես եմ օգտվում եւ որոնք ես եմ կիրառել, որոնք հնարավորություն կտան այդ դիզայն սիստեման կառուցել։ Այսինքն մենք խոսենք նրա մասին, թե ինչի համար, ինչ եւ ինչպես։ Օքեյ։ Սա դիզայն սիստեմայի նկարագրությունն է, ոնց այլ է, definition-ը, design system-ի definition-ը, որը տվել է NNG. Complete set of standards intended to manage design at scale. Ստանդարտների ամբողջական հավաքածու, որը հնարավորություն է տալիս մեծանալու համար նախատեսված ամբողջական սիստեմա դիզայն անել. Բայց բացի սրանից կա մեկ այլ ոնց որ նկարագրություն, նորից եթե ուշադրություն դարձնեք, ստանդարտ սպառն է օգտագործված։ Ստանդարտ այս մեկի ճաբելի հասկանալի տարբերակ է, reusable, հայերեն մանեկա այդ բառը չկարողացա գտնեմ, ճիշտ ասած, նորից օգտագործվող կոմպոնենտների հավաքածու, որոնք կարելի է օգտագործել, հա, ստանդարտիզացված, որոնք մեկը մյուսի հետ համատեղելով կարելի է ցանկացած համակարգ կառուցել։ Հիմա որպեսզի մի քիչ ավելի հստակ լինի ձեր համար, դե դիզայն սիստեմա կոչեցալը ինչ իրանից ներկայացնում, փորձեք պատկերացնել Lego։ Բոլորդ գիտեք Lego-ն ինչ է։ Բոլորդ գիտեք Lego-ի այդ մասնիկները, տեղյակ եք Lego-ի մասնիկներից։ Lego-ն ունի տարատեսակ մասնիկներ՝ փոքր, մեծ, տափակ, բարձր, երկար, կարճ եւ այլն։ Եվ դրանցից կարելի է կառուցել համարյա թե ամեն ինչ։ Դրանք բոլորը համատեղելի են, բայց երկու էլեմենտ իրար կողք դնել օրինակ հնարավոր չի, նրանք չեն կապնվելու մեկը մյուսի հետ։ Հա, կամ էլեմենտներ կան, որոնք մեկը մյուսի հետ համադրելուց այդքան էլ հաջող բան չի ստացվում, դրա համար ինչ անում Lego-ն ամեն խաղալիքի հետ, երևում է այս պատկերը, ամեն խաղալիքի հետ Lego-ն ունի բացատրություն, բացատրություն, որ ասում է, եթե ուզում ես ստանաս այս խաղալիքը, դու պետք է հետևես հետևյալ քայլերին, դու պետք է համատեղես այս էլեմենտները այս հերթականությամբ, այդ պարագայում դու կստանաս այն խաղալիքը, որը դու ուզում ես, պատկացիք, այսինքն կա Lego-ի ամբողջական այդ մանր կտորիկների հավաքածու, բայց դրանից որպես ինչ ու մի բան ստանաս, քեզ պետք է այդ փաստաթուղթը, այդ ուղեցույցը, այսպես ասենք, այդ ուղեցույցը, որը հնարավորություն կտա ձեզ այդ խաղալիքը ստանալու, այդ երկուսը մեկտեղ կարելի է անվանել դիզայն սիստեմա, ոչ թե Lego-ի խաղալիքների այդ կտորիկները, այլ խաղալիքների կտորիկները պլյուս փաստաթուղթը, որը հնարավորություն է տալիս բացատրում է, թե որը որից հետո պետք է միացվի, պատկացիք։ Սա Salesforce Lightning սիստեման է, դիզայն սիստեմա է կոչվում, մի քիչ բացատրեմ, թե ինչ իրենից ներկայացնում Salesforce-ը, հետո Salesforce-ը դա մի հատ աշխարհահռչակ անվանի CRM համակարգ է, որի միջոցով աշխարհում շատ մեծ կազմակերպություններ շփվում են եւ մենեջեն անում, կառավարում են իրենց հարաբերությունները իրենց կլիենտների հետ, բանկեր են օգտվում, սովորական վաճառքով զբաղվող կազմակերպություններ են օգտվում եւ այլն։ Բացի նրանից, որ Salesforce-ը այդ ինքնին product է, ինքը պլատֆորմա է, որը հնարավորություն է տալիս ցանկացած կազմակերպության, որը կօգտվի այդ Salesforce-ից, կառուցել ինքնուրույն, կառուցել ինչ որ մի, այսպես ասեմ, edge, flow, forma,
որը ինքը կարող է օգտագործել իր հաճախորդների հետ շփվելու համար։ Այսինքն, ոնց որ ինքը պլատֆորմա ունի, որի վրա կարող եմ ես գամ եւ կառուցեմ իմ սեփականը, ինքը տալիս է բոլոր կոմպոնենտները։ Որպեսզի այդ կառուցողները ամեն մեկը չանեն իրենց մտահղացմանը կամ իրենց պատկերացմանը համապատասխանող ինչ-որ մի հատ, չասեմ հիմարություն, բայց ватбан ինքը կառուցել է դիզայն համակարգը, որով փորձում է այդ բոլոր մասնակիցներին ասել, տեսեք, ես ունեմ այս բոլոր լեգոյի էլեմենտները, եւ ես ունեմ կանոններ, ինչպես են այդ լեգոյի էլեմենտները մեկը մյուսի հետ համատեղվելու։ Եվ դուք կարող եք դրանք օգտագործելով կառուցել ինքնուրույն ձերը կարող եք կառուցել։ Ու մի քիչ հեռվից երևի լավ չէ, ամեն մի կտորիկում, որտեղ որ իրենք փորձում են նկարագրել իրենց համակարգը, իրենք չեն ասում գեղեցիկ համակարգ, բոլոր էլեմենտները ներգրաված են, այլն ինքը խոսում է մակրության էֆեկտիվության եւ այլնի մասին, ու ամեն անգամ ասում է, սրան միջոցով եթե դուք սրան հետեւեք, ձեր հաճախորդների համար ձեր կատարած աշխատանքը ինտերֆեյսը կլինի շատ ավելի հաճելի, հասկանալի եւ կիրառելի օգտագործելի։ Պատկերացրեք, դիզայն համակարգ, որը խոսում է օգտագործման հեշտության, օգտագործման այդ ավելի հասկանալի ինտերֆեյսեր կառուցելու մասին։ Հիմա ինչ ենք մենք այսօր հավաքվել ստարտափների համար։ Ցանկացած դիզայներ, որը կմիանա ստարտափին, այսինչ ոտնա է կոնտրաստը։ Այս իմ թերությունն է, որովհետև ես չեմ ստուգել, որ դիզայնը կարող է այսքան ոտը լինի։ Այստեղ մոբայլի մի հատ նկարիկ էլ կա։ Ցանկացած դիզայներ, որը կմիանա ստարտափի, ամենայն հավանականությամբ այս 4 էլեմենտների հետ է առնչվելու։ Landing page-ը, homepage-ը, website-ը։ Մի հատ բլոգ 90% դեպքերում ասում են, ահա մենք բլոգ ապել, կամպան մենք պետքա շապատը մեկ մի բան պետքա գրենք, բայց տարին երկու անգամ ինչ բան գրելու, դա կարևոր չի։ Լինելու է ինչ-որ մի հատ web application, պարտադիր, որովհետև web application-ը, եթե անգամ ստարտափի բիզնեսը չի դրանով զբաղվում, web application-ը չի ինձ բիզնեսը, եթե անգամ mobile application պետք է թողարկի, այդ mobile application-ը ինքնին կառավարման պետք է կառավարվի, լավ էսպես ասեմ։ Այսինքն, եթե user-ները ինչ-որ content են upload անելու, նկար են լցնելու, scheduling են անելու, ինչ-որ բան են անելու, կարևոր չի ինչ են անելու, ինչ-որ մի հատ միջավայր պետք է լինի, որտեղից դուք կարող եք control անեք, նրանք կարող են control անել տեսնել։ Այսինքն, կա 4 հիմնական component, ու 4-րդը այդ mobile application-ը, որը պարտադիր չի, կարող եք չունենան, բայց 3-ը հիմնականում ունենալու են. Blog-ը, landing page-ը, որևիցե եւ web application-ը։ Հիմա եթե պատկերացնենք այս 4-ի հետ միաժամանակ, եթե պետք է միակ մեկ դիզայները գործ անի, ես ձեզ ասեմ, շատ բարդ խնդիր է։ Բոլոր էլեմենտները պահել նմանատիպ, բոլոր էլեմենտները պահել դիզայնի մեջ, օգտագործել նույն տարատեսակները եւ այլն։ Ուրեմն, դրա ամենալավագույն տարբերակը դա ինչ որ համակարգ ունենալն է։ Պատճառները արդեն ասեցի, եթե դուք ունեք տարբեր միջավայրեր, տարբեր application-ներ, որոնք պետքա դիզայն անեք, դրանց մեկը մյուսի հետ համահունչ պահելու տարբերակներից մեկը այդ դիզայն համակարգը համակարգ կունենան, բայց բացի դրանից կան եւս մի քանի պատճառաբանություններ, թե ինչի պետք է ցանկացած կազմակերպություն, լինի ստարտափ թե մեծ կազմակերպություն, դիզայն համակարգ ունենա։ Նախ եւ առաջինը դիզայն համակարգ ունենալու պարագայում շատ ավելի արագ է մտքից, իդեայից մինչև շուկա, այսինքն live տանելու այդ process-ը շատ ավելի արագ է։ Ինչի, որովհետև բոլորը գիտեն, մենք ունենք այս Lego-ի կտորիկները, այս գույներով, եւ որպեսզի տնակ հավաքենք, մենք արդեն գիտենք ինչ կտորիկներից կարող ենք հավաքենք։ Շատ ավելի արագ է process-ը։ Երկրորդը արդեն սրա մասին ասել է, համակարգում բոլոր միջավայրերում, բոլոր edge-երում ունենալ consistency, հայերեն հստակ չգիտեմ, համահունչ երևի կամ համապատասխան, այսինքն բոլոր միջավայրերում մենք ունենք նույնատիպ, նույն գույներով, նույն տարատեսակներով, նույն style-ի մեջ, նույն վարքագծով էլեմենտներ։
Երրորդ ոչ կարևոր կտորիկը դա UX, այսինքն ասենք հայերեն ասելով, օգտատիրոջ փորձառության բարելավում, UX improvement, որը նշանակում է ցանկացած մարդ, որը կօգտվի ձեր product-ներից, լինի դա mobile, լինի դա web, լինի դա blog, ինքը ամեն տեղում, ամեն վայրում տեսնելու է նմանատիպ element-ներ, ինքը հստակ հասկանալու է, թե սա ինչ է անելու, այստեղից ուր է գնալու, navigation-ը ո՞նց է աշխատելու, element-ը սեղմելուց ինչ կարող է ակնկալել եւ այլն։ Okay? Branding-ի հարցը շատ հեշտ է լուծվում։ Այսել դե բազմաթիվ վերսիաները, որոնք դուք անելու եք, որպեսի ցույց տակ stakeholder-ին, founder-ին, ես եմ ում, այդ բազմաթիվ վերսիաները կառավարելու շատ հեշտ եւ արագ ձեւը դա design system-ի նման համակարգ ունենալն է։ Ինչ պետք է արվի։ Ուրեմն design system-ը ունենալու համար նախև առաջինը պետքա ունենանք style guide։ Այդ ինչ է նշանակում։ 15 րոպե մնաց, իմը կես ժամ էր տված։ Դու ես ասում։ Այդ նայց կնայց խնդրում եմ։ Ես ոչ մի բան չեմ վերցրել, ես բացել եմ 10:30-ից 10-ից 11-ն, հա՞։ Դուրջ։ Դա։ Ջոք, ես 3 ամբողջ շաբաթով աշխատել եմ, 50 հատ սլայդ եմ պատրաստել։ Ես հիմա ձեզ հա, հիմա արագ գնամ կարևորագույն բաները, որոնք որ ես մտածում եմ, որ շատ կարևոր են դրանք, ասեմ 15 րոպե ա մնացել։ Դե լոգո, գույներ, icon-ներ։ Լավա։ Բայց ես չի ամենակարևորը հետեւյալն է։ Միաթ նորից հետ գնամ, որ ավելի հստակ պատկերացնեք։ Պատկերացրեք, ունեք տարատեսակներ մշակած։ Ասում եք ունեմ վերնագիր, երկրորդական վերնագիր, երրորդ վերնագիր, body text, չգիտեմ ինչ եւ այլն։ Ֆիքսեցիք դրանք, բայց ես ֆիքսելը քիչ է։ Այս ամենամեծ խնդիրն է, որ ես տեսել եմ, ես վերջի 6 ամիսների ընթացքում մոտավորապես 200 հատ ռեզյումե եմ նայել։ Այդ 200 հատ ռեզյումեի մեջ, այդ որ ներկայացնում են, կա ամենաբարձը հետեւյալն է։ Կա այս նկարագրված, ինչ որ մեկը գրել է, որ ինքը ես ունի։ Բայց համակարգի մեջ չունի։ Համակարգի մեջ ունենալը նշանակում է Figma-ի մեջ, այս text style-երի մեջ, այդ ամեն ինչը պետք է այստեղ երևա։ Եթե սա չկա, դա մեկը նույն կինոն է։ Դու կամ են անգամ խառնելու եք, բայց ի՞նչ է տարատեսակը, տարաչափը բացի դրանից։ Եթե անգամ 10 հատ edge-ի վրա դուք ունեք նմանատիպ տարաչափով, տարատեսակով իշու մի բան, ով դրուք ինչ-ինչ պատճառով որոշել եք փոխել, դուք կինոյի մեջ եք, որովհետև դուք է 10 edge-ով պետք է գնաք եւ բոլոր այդ էլեմենտները գտնեք։ Style-ը ձեզ ապահովում է մի կետ, որտեղ ես փոփոխությունը կատարելու դեպքում դու գնալու եք փոփոխություն եք ունենալու ամբողջական ձեր edge-ի մեջ։ Դե գույները գնացինք, նույնապես գույները։ Գույների հարցը մի քիչ ավելի ուշադիր կստեղ խնդրեմ։ Երբ որ գույները ունեք ձեր մոտ նկարագրված, այդ չի նշանակում, որ այդ մի գույնը մի style-ի մեջ պետք է լինի։ Դու կարող եք ունենալ ինչ որ մուկ գույնը, բայց style-երի մեջ ունենակ իրան մի հատ text color-ի մեջ ունենակ, մի հատ ինչ որ background-ի մեջ ունենակ, մի հատ էլ այնտեղ։ Մի քանի տեղ կարող եք նույն գույնը օգտագործեք, որովհետև IS վերնագրերը հնարավորություն են տալիս ձեզ վաղ design-ի մեջ հստակ հասկանալու։ IS գույնը օգտագործվում է այսինչ էլեմենտների, այսինչ paragraph-ի։ Կոմպոնենտների մասին, թե կոմպոնենտներ, լիքը կոմպոնենտներ, ինչ կարող ես կոմպոնենտներ, կարևորագույնը։ Կարևորագույնը։ Այսա։ Կա կոմպոնենտ, կոմպոնենտի տեքստը պետք է օգտագործի ստայլը։ Կա կոմպոնենտ անատոմիան system sense։ Սա կոմպոնենտ է։ Կոմպոնենտը օգտագործված են icon-ները, որոնք իմ գրադարանում կան, դրանք առանձնացված ֆայլիկ չեն, ինչ որ մի հատ վեկտորային, չգիտեմ ինչի, այլ icon-ն է, որ ես ունեմ որպես գրադարան։
Label-ը անպայման իմ ստայլերից է, գույնը անպայման իմ ստայլերից է։ Եթե կապված չեն, ինքը կոմպոնենտը լա, կոմպոնենտ չի, ինքը ինչ-որ մի հատ ֆորմա էլեմենտներ, կարևորագույնը։ Naming convention։ Անվանումները դնելը։ Եթե դուք ամեն անգամ ինչ-որ մի հատ նոր անվանում եք դնում, իմացեք էլի չեք կարողանալու ստանալ այն նորմալ դիզայն համակարգը, որը ձեզ պետք է։ Դիզայն համակարգը դուք պետք է կատեգորիզացնեք, ունենաք հստակ ձևակերպված անունների, վերնագրերի դասակարգ, sense, կանոն։ Այդ կոչումը հիշեք, naming convention։ Այս պարագայում էսի ֆիգմայի կայքիցա վերցրած, իրենց հելպիցա վերցրած։ Ինքը ասում է, առաջի կետը այդ կատեգորիան է, ինչ օբյեկտ է, button։ Երկրորդը այդ button-ի հիմնական տեսակն է, վարիանտը։ Երկրորդը, երրորդը նրա չափն է, ասենք դու կարող ես ունենալ large, small button։ Չորրորդը state-ն է եւ հինգերորդը icon-ն է, կա կամ չկա։ Կարը մի հատ է լինի, icon left, icon right եւ այլն։ Բայց այս անվանման ձևակերպումը անպայման հիշեք։ Ես ես իմ օրինակներից մեկն եմ։ Տեսեք, այստեղ լավ չէր ուրեմն, բայց լավ։ Իրական չի։ Անվանումները ինչ են կարևոր։ Երբ որ դուք ճիշտ անվանումներ ունեք տեղադրած, լինի Figma, լինի Sketch, լինի XD, երկու մի հատ սեղմում եք Shift I Figma-ի պարագայում, կոմպոնենտները գալիս են search-ի, գրում եք անունը, ինքը միանգամից ձեզ հայտնում է։ Եվ command apostrophe-ն է, որ նա չեմ հիշում, ոչ մի բան, սեղմում եք էլի, հա, բայց էսի մոտ, այս էի մոտ ոնց որ runner-ն է։ Spacing-ները, շատ կարևոր էլեմենտներից մեկը spacing-ներն են։ Շատ-շատ եմ տեսել սպեյսինգները, այսինքն սպեյսինգը ինչի համար է, որպեսզի դուք հստակ հասկանաք, ձեր ամբողջական համակարգում չափերը, այդ միջանկյալ չափերը, բաները ինչ են իրենցից ներկայացնում, մի հատ ստանդարտ set արեք դուք ձեր համար, այսինքն շատ ստանդարտ մի հատ նաբոր է, 4, 8, 12, 16, 24, 32 օրինակ, ու կախված իրավիճակից կարող եք օգտագործել, կարող եք օգտագործել նրանց ձեր responsive design-ի պարագայում, երեք կներեք, հետո share կանեմ, կունենաք այս ամեն ինչը։ Pattern-ը, pattern-ները, էլի չգիտեմ հայերենից, ձևանմուշ չի, պրոստը pattern բառը չեմ, չգիտեմ ոնց տակվում։ Pattern-ը այդ ամենակարևորագույն էլեմենտներից մեկն է, որը հնարավորություն է տալիս այդ փաստաթղթավորման process-ը իրականացնել։ Այսինքն ունենալ այդ guide-ը, որը հուշում է թե ինչ պետք է տեղ ունենա։ Pattern-ի մեջ կարող է լինել responsiveness-ը, pattern-ի մեջ կարող է լինել օրինակի համար թե տվյալը սեղմելուց pop-up-ի մեջ է բացվելու, թե նոր edge-ը բացվելու։ Կոնկրետ ինչ-որ case-երը նկարագրություններով կարող եք ներկայացնել ձեր փաստաթղթի մեջ, որպեսզի բոլորը հասկանան, որտեղ ծրագրավորողը անպայման հարցնելու է։ Բայց հիմա ինչ ենք pop-up-ը բացելու։ Բայց կանախի բացենք edge-ի մեջ, արի pop-up-ի մեջ բացենք։ Հստակ ձևակերպում ունեցեք, թե ինչի համար եք այդ ուզում անել։ Okay, այս ամենակարևորն է, սրանով կարող ենք դաժե վերջացնել։ Ոնց եմ ես անում design system-ը, ոնց եմ ես սրան սկսում անել։ Նախև առաջինը, անում եմ մի քանի edge, որոնք ես գտել եմ, որ սրանք unique edge-եր են։ Ամենա տարածված, ամենա կարևոր edge-երն են։ Երբ ես edge-երը քիչ թե շատ պատրաստեմ, ես սրանցից սկսում եմ extract անել reusable component-ները կամ style-երը։ Եթե ես տեսնում եմ, որ ունեմ այստեղ հիմնական վերնագիր, ինքը միանգամից դուրս է գալիս որպես վերնագիր։ Okay? Եթե մի հատ այստեղ վերնագիր ունեմ, ես էլ ա դուրս գալիս որպես վերնագիր։ Դե տեքստը սովորական պարագրաֆ դուրս եկավ, բլոկերը, նայում եմ, տեսնում եմ, կա կրկնվող էլեմենտներ են, դուրս եկավ դառավ կոմպոնենտ։ Ընդ որում կոմպոնենտի միջի տեքստն էլ պետք է անպայման style ունենա, ինքը չի կարող առանձին ապրի, եթե հիշեք։ Հանեցի դուրս, headline-ը հանեցի դուրս, կառուցեցի մի հատ կոմպոնենտ, հետ եմ վերադառնում image-ին, սկսում եմ ամեն ինչը փոխել։
տեքստը ինստալ եմ տալիս, էլեմենտները փոխում եմ կոմպոնենտներով։ Հետ եմ գալիս։ Կոմպոնենտը կառուցեցի, տեղադրեցի, ռեսայզացի, չգիտեմ ինչ արեցի, դուրս չեկավ, հետ եմ գնում, սկսում եմ իրան ուղղել։ Ստանում եմ կամ ինչ-որ տարբերակն եմ, hover state-ն եմ օրինակ ստանում, կապչում։ Կամ բոլորը դասավորեցի, տեսնում եմ, ինչ-որ էլեմենտ կա, որը մնացել է դուրս, կարելի է կոմպոնենտ կառուցել։ Նորից եմ կառուցում, հետ եմ վերադառնում։ Ես կրկնում եմ այնքան, մինչև իմ այս edge-ի մեջ, ոչ մի էլեմենտ առանց ստալ չի մնալու, բոլոր միանման reusable էլեմենտները, որոնք ես գտել եմ, դարել են կոմպոնենտներ։ Ահա որ հեշտ է, ընդամենը ձեզանից մի քիչ աշխատանք, ուշադրություն, ժամանակ։ Հիշեք, այդ ժամանակը ամբողջովին ձեզ հետ է վերադառնալու։ Վաղը կգա մեկը կասի, գիտես, այս կապույտ գույնը հարևանս ասեց սիրուն չի։ Կարանք մի քիչ մուք անենք այս կապույտ գույնը։ Բայց այդ կապույտ գույնը քո հիմնական գույներից մեկն է, վերնագրերի մեջ, կոմպոնենտների մեջ, չգիտեմ որտեղ։ Կապույտ գույնը փոխել է, եթե հետևենք այս կոնցեպտային, ստայլինգ եւ այլն։ Երկու րոպե կտևի։ Երկու րոպեմ կդարձնեք մուկ կապույտը, երկրորդ օր առավոտ կգա, ասեք աշխատավարձից բարձրացրած սաղ գիշեր գործեմ արել, սաղ գույները փոխել եմ։ Այս վիդեոյի արել մեր թեթև, որ ցույց տամ։ Նայ, կոպի արեցի, այսի կոմպոնենտը։ Ես այս սլայդերը սարքելու ցախ կոմպոնենտ եմ արել, ասեմ ձեզ իմանալ։ Երեք հատ էլեմենտա, որոնք բան են, գրուպաներ են, փաստ առնելուց ինքը միանգամից դարձնում է։ Ավելի արագ տարբերակ կա, այս միանգամից վերցնում եք ինչ որ միա design system-ի template։ Ինչ միա design system-ի template-ը վերցնում։ Փոփոխության եք ենթարկում։ Startup-ի ամբողջ գաղափարը հետեւյալն է։ Եթե ամենասկզբնական շրջանում, եթե ստարտափը դեռ ֆանդինգ չունի, ամենակարևորը այդ իդեայի ստուգումն է։ Իդեայի ստուգելու համար դու կարող օգտագործեք ցանկացած գործիք։ Պատմեմ մի հատ երևույթ։ Ինձ ուղարկել են այսպես մի հատ շշմեցուցիչ, մի հատ բան, սկրին, 15 հատ։ Պետական կառույցներից մեկի համար գործանող կազմակերպություն դիմել են, ասում են, մեզ շատ չտապ, այսպես վրա շատ պետքա դիզայներ։ Ու ասես 15 հատ ցենս ֆորմաներ են ուղարկում։ Ինչ պետք է անի մարդը, պատկերացնում եք, եթե ես ես նստեի ձեռքով սկսեի հավաքել կամ չգիտեմ ինչ անեմ։ Ասում եմ շապատում, շատ լավ, 500,000 դրամ։ Ահա պրոբլեմ չկա, գնացինք։ Քաշում ենք մատերիալ դիզայնը Figma-ի համար, այսինքն ամբողջական պատկերը մի հատ։ Փոխում ենք գույները, ստանում ենք այն գույնը, որը մեզ պետք է։ Մի հատ իրանց ուղարկում եմ, ուղարկեցի առաջի վերսիան, ասեցի կանաչը կուզում թե կապույտ, ասում թե չէ կապույտ, ես գիտեի որ կապույտ են ուզելու, որովհետև հենց պետական մարմնի աշխատողներն սա կապույտ են ուզում, որովհետև վախում են ուրիշ գույներից, այտենց։ Ես ու աղջիկս երկու օրվա ընթացքում սրանցից 15 հատ այսպես edge-ը ենք հավաքել։ Երեք իտերացիա ենք արել։ Մի անգամ արեցինք երկու edge-ով ուղարկեցինք, երկու հատ pop-up-ի կո բանով հետ վերադարձավ։ Մի քիչ փոփոխություն արեցինք, հատել ուղարկեցին, ասին օքեյ, ես նստեմ այդ մակրագրեցի, սախ մակրեցի, որպեսզի ոչ մի խնդիր չլինի։ Հիմա կարևորագույնը գիտեք որնա։ Հա, այս այն ձախկում այդ իրանց ուղարկածներ, էսի մեր հավաքածն։ Այսի մատերիալ դիզայնի, դիզայն համակարգը։ Բացեք ուսումնասիրեք, լիքը սովորելու բան կա, այնքան հետաքրքիր է, պրոստը մի քիչ ծանր աշխատում, մի բան որ փոխում եք, հետո մի 15 րոպե կոֆե քում, չգիտեմ ինչ ատ։ Հա, կարևորագույնը, չկա 1 րոպե, չէ, կազմակերպված, շատ կարևոր, շատ, ես մարդ կարող գործ ընդունեմ, որովհետև ինքը շատ կազմակերպված է իմ աչքում, ինքնը ձեզ հարգեք, ձեր աշխատանքը։ Եթե կազմակերպված չլինի, դասակարգված, անուններ դրված չլինեն եւ այլն, վաղը չեմ ասում, չեք հիշի դա դուք ինչ էի կարել։ Այդ լեռնի անունները, խնդրում եմ, գրեք մեկ-մեկ։
գոնե խմբավորեք, այդ խմբավորածների անունները գրեք, որպեսզի դուք հասկանաք, որ ինչի մասին է։ Նաև սա հարգանք է մյուս դիզայներների նկատմամբ։ Եթե ես գալիս եմ ինչ-որ մի կազմակերպություն, ու դիզայները ոչ մի ֆայլ, ոչ մի բան չի թողել, ոչ մի գայդ, ոչ մի բան չկա, ես նշանակում եմ ինքը թկած ուներ, ինքը մի հատ պրոյեկտ արեց, թողեց գնաց, դեն չեն աշխատում։ Այդ սիրուն չի։ Վաղինց որ ասեն այս մարդը, ասեմ, դե այդ մարդը հա, շատ սիրուն դիզայներ է, բայց շատ պեսամ տան կազմակերպ մարդ է։ Հա, ստրատեգիկ մի քիչ այսօր ժամանակը խնայել, եթե ժամանակ եք ուզում այսօր խնայեք, իմացեք, եթե հիմա խնայեցիք, վաղին կտասնապատիկ ձեզանի ժամանակը տանելու։ Հիմա այս պահին տրամադրեք այդ 20% ժամանակը, 30% ժամանակը դասակարգեք, դասավորեք։ Ես հասկանում եմ, որ սիրուն ասենց տնենք, սիրուն նկարենք, բատնը, գրադիանտ գույներով եւ այլն, դա հասկանում եմ, որ սիրուն է, բայց այդ ամեն ինչը պետք է մի քիչ ավելի կոկիկ, սիրուն ձևակերպված, դասակարգված անվանումներով եւ այլն։ Ես հասա հարցերին։ Շնորհակալ եմ։ Հա, խնդրեմ։ Ես իրականում անդամ եմ աշխատում ես պրոդուկտ մենեջերան։ Մենք շատ տարբեր դիզայներ ունենք, ու հենց աշխատում ենք պրոդուկտ դիզայնի վրա, տարբեր ստարտափերի հետ։ Ես որ եկա, մի կես տարի կար որոշում մի պրոյեկտ, որը մեր առաջին պրոյեկտներից էր, ու ես մտել եմ միջև նա այդ պրոյեկտը կա, արդեն մեկ կես տարի է, իր վրա աշխատել են շատ տարբեր դիզայներ, որոշակի դիզայն սիստեմա կա, բայց քաոս է, այսինքն ամեն նոր դիզայներ Redesign tab-ը բացում։ Հա։ Կլիենտին ես չեմ կարողանում, այսինքն իրանք է ստարտափ են, իրանք ամեն ինչ արագ են ուզում, մեր ժամն է գումարը։ Ես չեմ կարողանում կարևորությունը բացատրեմ իմ ամեն օրվա դիզայներին, օրինակ ինչ որ կես ժամ ավել հատկացնեմ, որ բաղը մի սոր կմոտ ամեն ինչ լավ լինի, սիստեմայզ լինի, մեր կողմից է արագ լինի չենջերը, ու այդ խնդիրներից մեկն է, եթե ինչ որ փորձի ձեռներով ինչ որ դրան լուծում կարողանա։ Չէ, միշտ բալանս կա, ինչ որ բալանս կա, չգիտեմ։ Պլյուս այդ բալանսը նաև կախված է նրանից, թե ինչքանով են ձեր դիզայներները փորձառու։ Երրորդը նորից, ինչ որ իրանք պետքա որոշեն, այսինքն պետքա որոշվի այդ մինիմալ սետը, ինչ որ օբյեկտների, նորից եմ ասում, դիզայն համակարգման ես աշխատում եմ մի կազմակերպությունում, որպես օրինակ պատմեմ, էլի, որ արդեն 10 տարեկան է, ունի 64 հոգի դիզայներ, այդ 64 հոգի դիզայներներին ես, որ ես նոր եմ ընդունվել, այնտեղ մի 5 ամիս ես այնտեղ ընդունվել, ես մի շաբաթ առաջ իրենց պրեզենտացիա անում, ցույց եի տալիս, որ փաթերների պակասություն ունենք, իրանք ունեն դիզայն համակարգի թիմ, այսինքն մարդիկ, որոնք որ dedicated է դիզայն համակարգով զբաղվում են, ուզում ասեմ, ինքը դիզայն համակարգման ինքնանպատակ չի կարելի, ինքը միշտ ապրող օրգանիզմ է, դու միշտ կարող ես մի բան անելուց գաս ինչ որ update անես, փոփոխություն անես եւ այլն, բայց եթե fast pace է, okay, այդ նշանակում է այդ որ ասում եմ դիզայն համակարգի set վերցնելը, ինքը ինչով ակնում, որտեղ ինքը set-ը կա, lego element-ները կա, հիմա խնդիրը դրանց customization անելն է, գույնը փոխելն է, այդ արվում է շատ արագ, դու կարող ես սրանից extract անես մի հատ branch, մի հատ branch, մի հատ branch, համար, բայց արդեն element-ները set-ը ունես, ու այդ set-ի հիման վրա գնաս SME brand-ով, նույնց եմ ասում, երբ որ early stage startup-ը, դրա վրա շատ ժամանակ ծախսելը վատ է, բայց եթե չծախսես գոնե մինիմալ set սարքելու, դա հետո նորից ինքը վերադառնալ, որովհետև բատոնը այդ consistent չեն լինելու, վերնագիրը այդ consistent չեն լինելու, ծրագրավորողը ամեն անգամ կռիվը անելու, ասելու է, այս վերնագիրը ընդ է 24 պիքսելեր, հիմա 32 է, հիմա spacing-ը, այս կռիվը որպեսի չլինի, որպեսի իրանք սկսեն ավելի արագ աշխատել, այդ մինիմալ գոնե set-ը պետք է վերոշվի ու stick-ի մնալ դրա հետ։ Իրանց պետք չի, որ իրանք շատ ժամանակ ծախսեն, բայց մի քիչ ժամանակ պետք է, որ այս ասում եմ 10%, 15% գտե ժամանակի պետք է ծախսեն, որտեղ էդի հետո pay-off մնելու է։ Շատ մերսի, իսկ ինչ որ կոնկրետ source-ը, որ իրանք հա լավ դիզայներներ են, բայց այդ systemic մտածելը երբ organized-ին է, ինչ որ source-ը, որ կարող է այդ օգնի ավելի այդ ուղղությամբ մտածելու դուք փորձեք։ Ո, այնքան հոտված բան կա, դիրք կա դրա մասին, ճիշտ է որ ասեմ։ Սիստեմատիկ մտածելը այդ
Այս չէ, չգիտեմ, էլ հետաքրքիր է դա ոնց։ Ես լավագույն դիզայներները UX-ի մանավանդ, ես սովորաբար տեսել եմ, երբ որ product-ից կամ front-end development-ից գալիս է։ Մանավանդ front-end-ից։ Ինչի՞, որովհետև իրենք արդեն այդ object-ային գաղափարախոսությունը, CSS-ների, class-ների եւ այլն, այդ գաղափարախոսությունը գիտեն։ Ուրեմն որ ինքը գալիս է design, իրեն շատ հեշտ է, ինքը հասկանում է, որ պետք է անի style-ը, որտեղ էսի կարող է class դառնա, օրինակ։ Բայց եթե որ ասենք, չգիտեմ, Fine Art Academy-ի երեխա, հա, ասենք իրան CSS-ի մասին պատմելը գոնե պետք է մի քիչ այդ classification, որտեղ բանա էլի այդ free design չի էլի, ինքը structured design-ը։ Ինքը նկարչություն չի էլի։ Front-end-ի ժողովրդի հետ ասեք մի հատ դաս տանեն։ Դուք մի հատ ճիշտ եմ CSS սովորեցնեն, իրանք էլ ստումը ավելի հեշտ կհասկանան։ Որտեղ էլ իրանք նաև կտա այդ grid-ները ինչ են, ոնց են grid-ները օգտագործում, responsive-ի հետ breakpoint-երն ինչ են իրենցից ներկայացնում։ Իրանք էլ ամեն ինչը դետերս կարողանան սովորել։ Okay։ Շնորհակալություն շատ ջան։